Եթերում լուրերի կիրակնորյա թողարկումն է, ես Արա Աբրամյանն եմ, բարի երեկո։ Միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները ու ուշագրավ զարգացումները։ Նովոսիբիրսկի մարզում կայացել են ՀԱՊԿ երկրների հատուկ նշանակության ուժերի կոբալտ 2024 զորավարժությունները, որին մասնակցել են Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի և Ղրղստանի ներկայացուցիչները։ Իսկ Հայաստանը, ինչպես և հայտարարել էր ի սկզբանե, չի մասնակցել զորավարժություններին, այսօր թե աշխարհում, թե մեր կազմակերպության պատասխանատվության գոտում ռազմաքաղաքական իրավիճակը լարված է ու բարդ։ Մենք պատրաստ ենք ցանկացած պահի գործել և մասնակցել ցանկացած տարածաշրջանի անվտանգության ապահովմանը, ասել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալը զորավարժությունների արարողության ժամանակ։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստորագրվելի քաղաղության պայմանագրի նախագծից կողմերի փոխադարձ համաձայնությամբ հանվել է տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման կամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ կետը։ Սա ունի թե դրական, թե բացասական կողմ։ Ֆրինյուզի հետ զրույցում էլ նշել է անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար Արեգ Քոչինյանը, պատասխանելով հարցին, թե այս համաձայնությունը հնարավոր ինչ ազդեցություն կունենա հայ-ադրբեջանական բանակցությունների վրա։ Քոչինյանի խոսքով այս կարևոր դրույթի ուղղությամբ բանակցությունները Երևանն ու Բաքուն պետք է շարունակեն առանձին ձևաչափով։ Սրա մասին ավելի վաղ հայտարարել էր նաև Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը։ Թեմայի վերաբերյալ կմանրամասնեմ գործընկեր Դիանա Դավթյանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև ստորագրվելի քաղաղության պայմանագրի բուն նախագծից Երևանի և Բաքվի փոխադարձ համաձայնությամբ հանվել է տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման կամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ կետը։ Կողմերի միջև այս համաձայնությունը անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար Արեգ Քոչինյանը դիտարկում է թե հնարավորության և թե վտանգի տեսանկյունից։ Հնարավորությունը կարող ունենալ, որ ի վերջո խաղաղության պայմանագրի շուրջ բոլոր տարաձայնությունները այսպես թե այնպես կապված են կամ դերիմիտացիայի պրոցեսի կամ կոմունիկացիաների հարցի հետ, եւ իթե դրանք դուրս են գալիս, այսինքն մենք կարող ենք ասել, որ խաղաղության պայմանագրում չի համաձայնեցված հարցերը, այլևս չկան, խաղաղության պայմանագիրը կարող է ստորագրվել հետո զվաղը։ Իսկ ինքան դերերի մեջ բանակում դե բնական է խնդիրն այն է, որ թե դերիմիտացիայի դեմարկացիան, թե կոմունիկացիաները այդ պատմությամբ փոքր կախված վիճակում են մնում։ Բայց եթե դերիմիտացիայի դեմարկացիայի հարցում առնվազն ֆորմատ քննարկումներ լինում են եւ արդեն իսկ քննորոշակի արդյունքներ, ապա երբ կարծում եմ հայտարարությունից ամիջապես հետո պետք է լինի նաեւ հայտարարություն, թե ինչ ֆորմատով եւ ինչ դաշնակցությամբ են աշխատելու կոմունիկացիաների հարցերով։ Այսինքն դրա համար ինչ որ առանձին այսպես աշխատախումբ պետք է ստեղծվի։ Այո, նույն կերպ ինչպես որ դա ստեղծվել է դելիմիտացիա դեմարկացիայի հարցի համար։ Բայց այդ դեպքում չի ստացվում, որ դա այսպես անորոշ ապագայի հարց է մնում։ Ստացվում է, բայց դրա փոխարեն, ինչպես նշեցի, առաջաշարժում քաղաքական պայմանագիրը, իսկ ին կարծիքով ավելով ունենալ որևէ փաստաթուղթ, քան չունենալ ոչ։ Չնայած սրան, նկատենք, Հայաստանի արտաքին քաղաքականության գերատեսչությունը հայտարարել է։ Այս համաձայնության հանդերձ հաղորդակցությունների ապաշրջափակումը շարունակում է մնալ տարածաշրջանում կայուն խաղաղության և տնտեսական զարգացման Հայաստանի Հանրապետության տեսլականի կարևոր մաս։ Արտացոլված խաղաղության խաչմերուկ ծրագրում հիմնված ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության և հավասարության վրա։ Հիշեցնեմ, այս համաձայնության մասին ավելի վաղ հայտարարել էր նաև Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը, ասելով, թե հաղորդակցությունների վերաբացումը երկու երկրների որոշմամբ տեղափոխվել է քննարկումների ավելի ուշ փուլ։ Թե երբ և ինչ ձևաչափով է մեկնարկելու այդ քննարկումը, դեռևս հայտնի չէ։ Այսքանով հանդերձ թվում էր, թե կողմերի միջև անհաղթահարելի տարաձայնություններ այլևս չկան և երկու երկրները մոտ են խաղաղության հասնելուն։ Սակայն Իլհամ Ալիևը այդ պայմանագրի ստորագրման որպես նախապայման առաջ է քաշել նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության պահանջ։ Որտեղից ունենք մենք երաշխիքը Ադրբեջանը կհրաժարվի Հայաստանի Հանրապետության փոփոխության ցնորամիտ այդ գաղափարից, ապա նման երաշխիք չկա։ Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու ձգտում Ադրբեջանը չունի, ամենևին չունի։ Այս գործընթացում Բաքվի նպատակը ժամանակ ձգելն է, դրան ծառայեցնելով տարաբնույթ պատրվակներ, շեշտում է Արեգ Քոչինյանն ու հավելում. արդյունքի հասնել հնարավոր չի լինի, քանի դեռ Ալիևը որդեգրել է ինտրիգների ճանապարհը։ Եթերում
Եթե այս հակամարտության մեջ Հայաստանի դե յուրե ռազմավարական դաշնակիցը հանդիսացող Ռուսաստանի կեցվածքն ու մեղմ ասած բարիդրացիական հարաբերությունները Ադրբեջանի հետ ակնհայտ են, ապա ինչ ակնկալիքներ կան Միացյալ Նահանգներից ու Եվրամիությունից։ Արևմուտքն արդյոք չի կարող ճնշում գործադրել ռազմատենչ Բաքվի վրա, նրան ստիպելով վերադառնալ կառուցողական դաշտ։ Ես չեմ կարծում, թե Ադրբեջանի դիրքորոշման մեջ որոշիչը լինելու արևմուտքի դիրքորոշումը, դա կարող է կարևոր բաղադրիչ լինել, բայց չեմ կարծում, թե դա լինելու է վճռական բաղադրիչ, վճռական բաղադրիչը լինելու է Հայաստանի դիմադրողունակության մակարդակը և ընկալումը նրա, որ ստանալ ավելին, այլևս հնարավոր չի լինի ոչ ՄԱՏ-ի դաշտում, որի բանակցությունների ընթացքում։ Այդ հենց դենի պահը, երբ Ադրբեջանը գնա խաղաղության բավարարի ծրագրմանը։ Միևնույն ժամանակ, ես այս հաշվարկը ցույց կտա, որ Հայաստանի հետ այսպես կսած նորմալ հարաբերություններ ունենալը ձեր է տալիս Ադրբեջանը։ Հայաստանի դիմադրողունակության բարձրացմանն էլ հենց միտված են արևմուտքի ջանքերն ու Երևանի հետ հարաբերությունների վերափոխումը, ինչը սակայն զրուցակցիս համոզմամբ լուրջ արդյունքների հասնելու համար բավարար չէ։ Բաքուն հրապարակումներ է տարածում, թե իբր Միացյալ Նահանգները Սյունիքում ռազմաբազա է ստեղծում։ Ադրբեջանը հղում է անում իր անանուն աղբյուրներին պնդում, երկու ռազմական բեռնատար ինքնաթիռ վայրեջք է կատարել Զվարթնոց օդանավականում, Հայաստան բերելով հատուկ ռազմամթերք և մասնագետների։ Ադրբեջանը ենթադրյալ ռազմական գործակցությունից այլ մանրամասներ է հայտնում, իսկ Հայաստանի ՊՆ-ն և Միացյալ Նահանգների դեսպանատունը հրաժարվում են մեկնաբանել այս լուրը։ Նախ սոցիալական հարթակներում, հետո արդեն պետական ազգ-թիվի հեռուստաընկերության եթերում Ադրբեջանը հայտարարում է. Միացյալ Նահանգների ռազմամթերքով բեռնված ինքնաթիռներ են ժամանել Հայաստան։ Ադրբեջանական լրատվամիջոցները կայծակնային արագությամբ տարածում են լուրային մասին, թե Միացյալ Նահանգները Սյունիքում ռազմաբազա է ստեղծում։ Ադրբեջանը հղում է անում իր անանուն աղբյուրներին պնդում։ Օգոստոսի 2-ին և 3-ին Ռումինիայում և Մերձավոր Արևելքում գտնվող Միացյալ Նահանգների ռազմակայաններից երկու Boeing C-17 ռազմական բեռնատար ինքնաթիռ է թռիչք կատարել դեպի հայկական Զվարթնոց օդանավակայան։ Ըստ այդ աղբյուրների ինքնաթիռով Հայաստան են եկել հատուկ ռազմական մասնագետներ, իրենց հետ բերելով զինամթերք։ Напомним, что мы в нашем видеоролике рассказывали о конкретных двух военно-транспортных самолетах Boeing C-17, которые совершили рейсы в Ереван с военных баз США в Румынии и одной ближневосточной стране 2 и 3 августа. Ադրբեջանական հրապարակումներում եւ տարբեր հոդվածներում ասվում է, թե հավանաբար այն ապրիլի 5-ին Բրյուսելում ստորագրված ռազմական գործակցություն նախատեսող փաստաթղթի գաղտնի մասի դրույթ է եղել, որի համաձայն Հայաստանի զինված ուժերին է մատակարարվել Միացյալ Նահանգների արտադրության նոր սերնդի զինատեսակներ, դիպուկահար հրացաններ, գիշերային տեսողության սարքեր, կապի հատուկ տեխնիկա, թափք, զրահատեխնիկա, հայկական հատուկ ջոկատայինների համար, գրոհային մինիանոթաչու թռչող սարքեր, Միացյալ Նահանգների բանակի կողմից օգտագործվող փոքրականներ եւ այլ զինամթերք։ Ավելին, իբր ավելի վաղ Միացյալ Նահանգները հայկական հատուկ ջոկատայինների համար վարժանքներ է անցկացրել այդ զինամթերքի կիրառման վերաբերյալ, որից հետո հայկական կողմը ձեռնարկել է ռազմական սադրանք։ Ըստ ադրբեջանական այդ հրապարակումների պնդում է արվում, որ Հայաստանը վերջերս սադրանք է իրականացրել Քելբաջարի ուղությամբ ադրբեջանական բանակի ստորաբաժանումների դեմ, իրական պայմաններում զենքերը փորձարկելու նպատակով։ Ավելին, նրանք հավաստիացնում են, որ օգտագործվել են ադրբեջանական բանակի դիրքերի վերաբերյալ Եվրամիության առաքելության կողմից հավաքագրված հետախուզական տվյալները։ И данная информация не может не вызывать беспокойства азербайджанской стороны, поскольку согласно имеющейся у нас информации, вооруженным силам Армении были доставлены снайперские винтовки, приборы ночного видения. Բաքուն այս տեղեկություններն ակտիվորեն շրջանառում է ամենատարբեր ու հնարավոր հարթակներով։ Ըստ Կալիբերազի գաղտնի աղբյուրների հայտնի է դարձել, թե իբրև երկու ինքնաթիռներից մեկը հատուկ գործիքներ է կրել, որոնք հնարավորություն են տալիս հետևելու Իրանի տարածքից արձակված հրթիռների եւ այլ ինքնաթիռների հետագծին։ Այս դեպքում հատկապես հաշվի է առնվել Իրանի տարածքից Իսրայելի վրա հնարավոր հարձակման վտանգը։ Նրանք կարծում են, որ Հայաստան բերված սարքերը կտեղադրվեն Իրանի հետ Հայաստանի սահմանին, բայց սա դեռ ամենը չէ։ Թեև ադրբեջանական աղբյուրները պնդում են, որ ավելի վաղ Միացյալ Նահանգները հայկական հատուկ ջոկատայինների համար վարժանքներ է անցկացրել, ծանոթացնելով այդ զինամթերքի կիրառման տեխնիկային,
Սակայն այդուհանդերձ Միացյալ Նահանգներն այդ առաքելությունը չի վստահել հայ զինվորականներին։ Փոխարենը Հայաստան է տեղափոխել 30-ից 50 համապատասխան բարձրակարգ մասնագետների, որոնք էլ կգործարկեն այդ սարքերը։ Ըստ ադրբեջանական հրապարակումների հաշվի առնվել յուրաքանչյուր մանրուք։ Զինվորական անձնակազմի ընտրությունը ևս խստագույնս է կատարվել։ Ընտրվել են սլավոնական և կովկասյան արտաքինով մասնագետներ։ Նրանք տեղակայվելու են Իրանի հետ սահմանին։ Անձնակազմը համալրված է հայկական զինվաճուժերի համազգեստով և տեղակայված է Զանգեզուրում գտնվող Հայաստանի զինվաճուժերի ռազմաբազայում, նշում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Также не может не беспокоить нас и то обстоятельство, что в Армению прибыла группа американских специалистов армянского этнического происхождения в составе до 50 человек. Ադրբեջանական պետական և ոչ պետական լրատվամիջոցները Միացյալ Նահանգներին համարում են տարածաշրջանում իրավիճակի հետագա լարման պատասխանատուն։ Մեղադրում այդ երկրին Հայաստանին զինելու համար։ Ադրբեջանական պետական ASTV հեռուստաընկերությունն օրինակ իր հրապարակած տեսանյութը վերնագրել է այսպես. Ամերիկայի արյունոտ ձեռքերը Զանգեզուրում։ Հարևան Ադրբեջանում իսկական խառնաշփոթ առաջացրած և ահագնացող ուժգնությամբ տարածվող այս տեղեկությունների իսկությունը պարզելու նպատակով փորձեցինք կապ հաստատել Հայաստանի պաշտպանության նախարարության հետ։ Գերատեսչությունից մեզ փոխանցեցին, որ այս հարցն իրենց մեկնաբանության տիրույթում չէ։ Փոխարենս լակներն ուղեցին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանություն։ Դեսպանատնից սակայն հրաժարվեցին թեմայի վերաբերյալ որևէ մեկնաբանություն տալ։ Միայն հաղորդվում է, որ հաջողությամբ ավարտվել է արձիվ գործընկեր զորավարժությունը, որն ուղված էր Միացյալ Նահանգների և Հայաստանի միջև գործակցության ընդլայնմանը։ Ամերիկյան ամբողջ տեխնիկան և անձնակազմը լքել են Հայաստանը։ Соответственно, ответ американского посольства, почему-то касающийся этих учений, это неопровержение, а отвлекающий маневр, косвенно подтверждающий предоставленную нами информацию. Կասպիցովում Ադրբեջանի սահմանի մերձակայքում Իրանը ռազմածովային ուժերի զորավարություն է սկսել։ Այս փաստը էլ ավելի ուշագրավ է դառնում, երբ այն դիտարկում ենք Թեհրանից Բաքվին ուղված հնարավոր հարվածների մասին լուրերի ֆոնին։ Չնայած Իրանից պնդում են, որ զորավարությունը միտված է նավատորմի պաշտպանական պատրաստվածությունը բարձրացնելուն, սակայն վելուցաբանները ու միջազգային լրատվամիջոցները Բաքվին ուղված ազդակ են նկատում։ Իրանն Ադրբեջանի սահմանի մոտ զորավարժություններ անցկացրեց այն բանից հետո, երբ բրիտանական Տելեգրաֆը հրապարակել էր անանուն աղբյուրներից ստացված տեղեկատվություն այն մասին, որ Իրանի նորընտիր նախագահը հրամայել է հարվածներ հասցնել Ադրբեջանում իսրայելական ռազմաբազային։ Բաքվին այս տեղեկատվությունը բորբոքել էր։ Այդ երկրի արտաքին գերատեսչությունն Իրանից պարզաբանում էր պահանջել, սակայն լուրը հերքելու փոխարեն Իրանը զորավարժություն սկսեց ադրբեջանական ափերը ողողող ջրերում, Աստարայի բազայի մոտակայքում։ Չնայած Իրանից պնդում են, որ զորավարժությունը միտված է նավատորմի պաշտպանական պատրաստվածությունը բարձրացնելուն, սակայն վերլուծաբաններն ու միջազգային լրատվամիջոցները Բաքվին ուղված ենթատեքստ են նկատում, հատկապես այն բանից հետո, երբ Իսրայելը Վրաստանում ու Ադրբեջանում գտնվող իր զինծառայողներին հրահանգեց արագ հեռանալ այդ երկրներից։ Զորավարժություններից ընդամենը օրեր առաջ էլ Եվրամիության 3 երկրներ՝ Ֆրանսիան, Գերմանիան և Մեծ Բրիտանիան համատեղ հայտարարություն էին տարածել, որով կոչ էին արել Իրանին զերծ մնալ Իսրայելի վրա հարձակվելու բոլոր տարբերակներից։ Օրեր շարունակ նմանատիպ կոչերով հանդես են գալիս բազմաթիվ այլ երկրներ ևս, և չնայած Իրանի պատասխանը սպասվածից ուշանում է, այդ երկրից դեռ պնդում են, վճռական են տրամադրված և չեն պատրաստվում որևէ մեկից թույլտվություն խնդրել ազգային անվտանգության պահպանման հարցում։ Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Նասեր Քանանին հայտարարել էր. Թեհրանը վճռական է պաշտպանելու իր ինքնիշխանությունը և վերականգնելու կայունությունը տարածաշրջանում։ Արևմտյան երկրների անտարբերությունը, որոնք աջակցում են Իսրայելի ռեժիմին և նրա միջազգային հանցագործություններին, ներառյալ ցեղասպանությունը, շարունակվում է, և սիոնիստական իշխանությունների անպատժելիությունը մեծացրել է նրանց լկտիությունը ամենասարսափելի հանցագործությունները կատարելու հարցում։ Մինչև Իրանը խոսում է Իսրայելին զսպելու և հակահարված տալու իրավունքի մասին, Սպիտակ տունը հայտարարում է, որ պատրաստվել է Իրանի կամ նրա վստահված անձանց կողմից այս շաբաթ նշանակալի հարձակումներին։ Աճող անհանգստությունների ֆոնին Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հրամայել է մերձավոր արևելքում տեղակայել USS Georgia միջուկային սուզանավը, իսկ Իսրայելի ռազմաօդային ուժերի հրամանատար գեներալ-մայոր Թոմեր Բարը, վախենալով, որ հարձակումը կարող է մոտալուտ լինել, արգելել է սպաներին արտերկիր մեկնել։ Սպիտակ տան ազգային անվտանգության խոսնակ Ջոն Քիրբին իր հերթին հայտարարել է, որ Համաս շարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանությանն Իրանի պատասխանը կարող է լինել այս շաբաթ։
Այս պահին դժվար է պարզել, թե արդյոք Իրանի կամ նրա վստահված անձանց կողմից հարձակում կա և թե ինչպիսին այն կարող է լինել, սակայն ԱՄՆ-ն և նրա դաշնակիցները պատրաստվում են այդ հարձակումներին։ Իրանական ERGC Telegram-յան ալիքն էլ հայտնել է, որ Իսրայելը հետևերցրել վերջին 2 տարվա ընթացքում Ադրբեջանին մատակարարած զենքերը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը դա համարում է Պաղեստինում Իսրայելի հետ հակամարտության դրական հետևանք։ Ըստ Telegram-յան ալիքի, տարածաշրջանն ապակայունացնելու համար զենքը կօգտագործվի Իրանի հյուսիսարևմտյան սահմանին։ Կարճատև դադարից հետո կշարունակենք թողարկումը։ Շարունակում ենք թողարկումը։ Պետ եկամուտների կոմիտեն օրենսդրական նոր նախագիծ է առաջարկում, որով խստացումներ է նախատեսում բիզնեսին առնչվող քրեական հանցագործությունների համար։ Նախաձեռնությունը դրված է հանրային քննարկման շուտով հասարակական խորհրդի նիստը լինելու, որտեղ էլ քննարկում են ունենալու բիզնեսի ներկայացուցիչների հետ հասկանալու կարգավորումների և մեխանիզմների կիրառման հնարավորությունները։ Կառավարության նիստից հետո ՊԵԿ նախագահն անդրադարձել է քննադատությունների մեծ ալիք բարձրացրած նախագծին։ Հայաստանում գործարարներն ու տնտեսագետները խնդրահարույց են համարում ՊԵԿ-ի առաջարկած օրենսդրական փոփոխության նախաձեռնությունը, ըստ որի գերատեսչությունը խստացումներ է նախատեսում բիզնեսին առնչվող քրեական հանցագործությունների համար։ ՊԵԿ-ը նախագծով օրինակ առաջարկում է ավելի քան 10 միլիոն դրամ և ավելի հարկեր թաքցրած գործարարներին սրկել քրեական պատասխանատվությունից ազատվելու հնարավորությունից, եթե անգամ գործարարն ամբողջությամբ հատուցում է վնասը։ Եթե հարկային հանցագործությունը կբացահայտվի, կբերես, կվերականգնես բացահայտի մասով գումարը և կազատվես քրեական պատասխանատվությունից։ Հիմա իմ կարծիքով այս հոդվածի պատճառով մեր մոտ մրցակցային իրավիճակը խաթարված է։ Օրինակ, նույն շուկայում գործում են երկու տնտեսվարող սուբյեկտ, մեկը գործում է լրիվ կարգապահ, հարկային կարգապահության տեսանկյունից 100%-ով, վճարում է բոլոր հարկերը, մյուսը խուսափում է հարկերից։ Ինչ որ պահի ՊԵԿ-ը հայտնաբերում է իրավախախտման մի մասը, ապացուցում է դրանից էլ ավելի փոքր մասը, և այդ տնտեսվարող ասում է՝ շատ լավ, դե ես բերեմ գումարը վճարեմ և ազատվեմ քրեական պատասխանատվությունից։ Այսինքն սա որքանով է արդար կարգապահ հարկ վճարողի նկատմամբ։ Բադասյանը որպես օրինակ տնտեսական հանցագործությունը սովորական գողության հետ համեմատեց։ Այսինքն նորմալ է, որ ֆիզիկական անձը ֆիզիկական անձից 1000 դրամ կամ 5000 դրամ գողանում է, դրա համար կա քրեական պատասխանատվություն, իսկ 10 միլիոնը մենք համարում ենք չգիտես ինչի փոքր չափ։ Ամենամեծը հարկում է այստեղ հետևյալն է, ասում է՝ պատահական սխալի կամ տեխնիկական սխալի արդյունքում։ Պատահական եւ տեխնիկական եւ ոչ միտումնավոր սխալի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չի, այդպիսի հոդված չկա, այդպիսի պրակտիկա չկա, որ պատահական սխալի համար քրեական վարույթներ լինեն։ Պետ եկամուտների կոմիտեն առաջարկում է նաև նախնական քննության փուլից գնալ դատական քննության փուլ, որտեղ տնտեսվարողն ավելի պաշտպանված է, օգտվում է ավելի լայն երաշխիքներից։ Պադասյանը չի համաձայնում բարձրաձայնված աղմուկի հետ, թե պետ եկամուտների կոմիտեի տեսուչները սուբյեկտիվ որոշումներ են կայացնում։ Նրա խոսքով դա անգամ տեխնիկապես հնարավոր չէ, որովհետև որոշումը մեկ անձի կողմից չի կայացվում, վերահսկման մի ամբողջ մեխանիզմ կա։ Այս գործընթացում կա քննիչ, կա դատախազ, որը օրինականության նկատմամբ հսկողություն է անում, կա դատարան, որը նախնական քննության նկատմամբ դատական վերահսկողություն է անում, իսկ դատական քննության փուլում իմ ասած երաշխիքներով հանդերձ քննում է գործը և կայացնում է որոշում։ ՊԵԿ նախագահի խոսքով բացարձակ սխալ է այն պնդումը, թե բոլոր երկրներում գնում են տնտեսական հանցագործությունների ապաքրեականացման։ Բացարձակ սուտ է, պատրաստ եմ յուրաքանչյուրի հետ, յուրաքանչյուր ֆորմատով բանավիճել և ապացուցել, որ միջազգային փորձը ճիշտ հակառակն է։ Պետ եկամուտների կոմիտեի նախագահը վստահ է, այս փոփոխությամբ կբարձրանա հարկային և մաքսային կարգապահությունը, կկրճատվի հանցագործությունների քանակը։ Միտված ենք, բիզնեսի հետ քննարկենք, հասկանանք, օրինակ, այդ որ ասում եմ աղմուկի մեջ կարգապահ բիզնեսի ձայնը չի լսվում, նաև մի հատ կարգապահ բիզնեսի տեսանկյունից լսենք, տեսնենք իրանք ևս մտահոգություններ ունեն, թե իրանք աջակցում են այս նախագծին, իրանք դեմ են թե կողմ են, եթե կողմ են, օրինակ, կարող է առաջարկներ ունեն, որ բարելավենք հոդվածը, եթե դեմ են, կա ինչ-որ տարբերակ, որ դրա ընդունելու դեպքում կողք կլինեն։ Պադասյանը նաև պնդում է, որևէ տնտեսվարողի պատահական կամ տեխնիկական սխալի համար քրեական պատասխանատվության չեն ենթարկել։ Նա համաձայն է, որ տնտեսվարողի նկատմամբ պատժամիջոցների չափը պետք է փոխվի կախված պետությանը պատճառված վնասի չափից։ 2023 թվականի ընթացքում հարկային իմաստով քննվել է 932 քրեական վարույթ, որից 439-ը կարճվել է։ ՊԵԿ նախագահը մատնանշեց կառույցի հրապարակած տվյալներն ու ընդգծեց. գործերի կարճման հիմնական պատճառը խրախուսական նորմն է, ինչն ըստ Պադասյանի ընդունելի չէ։
Երիտասարդության միջազգային նորակապակցությամբ պաշտպանության նախարարության վարչական համալիրում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հյուրընկալել է ռազմաուսումնական հաստատությունների կուրսանտների, քաղաքացիական դուհերի ուսանողների մի շարք երիտասարդ սպաների։ Պապիկյանը պատասխանել է երիտասարդներին հետաքրքրող հարցերին և լսել նրանց առաջարկներն ու դիտարկումները։ Երիտասարդության միջազգային օրվա կապակցությամբ օգոստոսի 12-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հյուրընկալել է ռազմաուսումնական հաստատությունների կուրսանտների, քաղաքացիական բուհերի ուսանողների, մի շարք երիտասարդ սպաների և սփյուռքահայ երիտասարդների։ Ողջունելով և շնորհավորելով երիտասարդներին, Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը կարևորել է երիտասարդության դերը և բնականոն ու սահուն սերնդափոխության անհրաժեշտությունը պետության կայուն զարգացման առաջընթացի, այդ թվում նաև զինված ուժերի զարգացման տեսլականը կյանքի կոչելու գործում։ Մեզ համար այսօր հրամայական է սերնդափոխությունը և սերնդափոխությունը ապահովելու համար մեզ անհրաժեշտել համապատասխան կադրեր, մարդիկ, ովքեր գիտակցում են այսօրվա Հայաստանի առաջ ծառացած խնդիրների խորությունը, դրանց բարդությունները և իհարկե նաև դրանց լուծման ճանապարհները։ Այսօրվա երիտասարդն է, որ պատկերացնում է ինչ տեխնոլոգիական հնարավորություններ կան, որը բանակը կարող է օգտագործել, բայց չի օգտագործում, և նորովի նայել աշխարհին, ոչ թե մեզ համար ստեղծած իրականություն կերտելով, այլ ինչպիսին է իրական աշխարհը և ինչպիսին են իրական մարտահրավերները, և որոնք կարող են լինել այդ մարտահրավերներին դիմակայելու մեր գործիքները։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն անդրադարձել է զինված ուժերում սկիզբ առած արմատական բարեփոխումներին, վերջին տարիներին կատարված լայնածավալ աշխատանքներին, այդ թվում ինժեներական աշխատանքներին, բնակարանային ապահովման ծրագրին, ինչպես նաև ներդրված մի շարք հեռանկարային ծրագրերի, որոնց նպատակն է որակական նոր ամուր հիմքեր ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ունենալու համար, զինված ուժերը համալրելով երիտասարդ, պատրաստված ու բանիմաց մասնագետներով։ Այս համատեքստում Սուրեն Պապիկյանը խոսել է պաշտպան հայրենիաց ծրագրի մասին, որը լայն հնարավորություններ է ընձեռում երիտասարդներին ժամկետային ծառայությունը սոցիալական արտոնությունների շոշափելի փաթեթով և բարձր աշխատավարձով փոխարինելու հնգամիա պայմանագրային ծառայությամբ։ Որպես սոցիալական կարևոր բաղադրիչ անդրադարձ է կատարվել նաև սպաների ատեստավորման շարունակական գործընթացին։ Սուրեն Պապիկյանն իր խոսքում կարևորել է նաև ռազմական կրթության ոլորտում արդեն իսկ սկիզբ առած և ընթացիկ բարեփոխումները, ռազմատեխնիկական համագործակցության դիվերսիֆիկացված ծրագրերի կյանքի կոչումը, Հայաստանի Հանրապետության բանակում կանանց դերակատարության բարձրացման ուղղված ծրագրերի իրականացումը, կրթության որակի կտրուկ բարձրացումը։ Այս ամենի վերջնարդյունքը մեկն է՝ ունենալ մարտունակ և ժամանակակից մարտահրավերներին պատրաստ զինված ուժեր, ունակ բարձր մակարդակով կատարելու առաջադրված խնդիրները։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պատասխանել է նաև երիտասարդներին հետաքրքրող հարցերին, լսել նրանց առաջարկներն ու դիտարկումները, վստահեցնելով, որ բոլոր խնդիրները ղեկավարության ամենօրյա ուշադրության կենտրոնում են, և արվում է առավելագույնը դրանք լուծելու ու սպայի պատվաբեր մասնագիտությունն առավել գրավիչ դարձնելու համար։ Իրաքի եզդիների նկատմամբ 2014 թվականին Իսլամական պետությունը աբեկչական խմբավորման կողմից իրականացված ցեղասպանությունից 10 տարի անց իրենց պատմական բնակավայրերում ապրող եզդիները կրկին թիրախավորվում են ծայրահեղական խմբավորումների կողմից։ Նրանց նկատմամբ ամենուր բռնություններ գործադրելու, նրանց սպանելու կոչեր են հնչում։ Իրավիճակը այնքան է սրվել, որ իրական ցեղասպանության վտանգ է կանխատեսվում։ Տեղի ունեցողի մասին Free News-ը զրուցել է ազգությամբ եզդի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանի հետ։ Եզդիները Իրաքում կրկին թիրախավորվում են ծայրահեղական խմբավորումների կողմից։ Եզդի ժողովրդի նկատմամբ բռնություններ գործադրելու, եզդիներին սպանելու կոչեր են հնչում։ Իրավիճակն այնքան լարված է, որ ցեղասպանությունից հետո Իրաքի քրդական ինքնավարության տարածքում ապաստան գտած եզդիները ստիպված են եղել տասնյակ հազարներով շտապ հեռանալ այդտեղից։ Իրավիճակը այստեղ սրվել է հատկապես այն ժամանակ, երբ Իրաքի եզդիների նկատմամբ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման կողմից իրականացված ցեղասպանության 10-րդ տարելիցին եզդիների պաշտպանական ուժերի հրամանատար Հեյդար Շաշոն իր ելույթում ասել էր. «Քանի դեռ Մուհամմեդը կա, մեզ կոտորելու հրամանները չեն ավարտվելու»։ Այս հայտարարությունից հետո Իրաքում մուսուլմանական հոգևորականները հեռուստատեսությամբ և սոցիալական տարբեր հարթակներով ակտիվորեն տարածում են տարբեր մեսիջներ, ըստ որի այդ հայտարարության համար եզդիները պետք է պատժվեն։ Եզդիները ներկացվում են որպես այդ կրոնի թշնամիներ։ Գիտեք, ծառայքերը նույնն է, 10 տարի առաջ էր, 2007 թվականին էր, երբ
տարի օգոստոսի 14-ին ահաբեկչական գործողության հետևանքով շուրջ 1000 եզդի անմեղ քաղաքացիներ զոհվեցին եւ հազարավորները հաշմանդամություն ձեռք բերեցին, վնասվեցին, վիրավորվեցին։ Եվ 10 տարի անց նորից խնդիրը նույնն է՝ եզդների պատմական հայրենիքում ապրելը ըստ էության Իրաքի կենտրոնական կառավարության եւ քրդական ինքնավարության խնդիրն է, փորձում են այստեղից եզդիներին դուրս հանել եւ ըստ էության եզդիական խնդիրը սրանով լուծված համարել։ Միայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում արդեն իսկ եզդիներին ոչնչացնելու կոչերով հազարավոր տեսանյութեր են հրապարակվել։ Անգամ եզդի հոգևոր խորհրդի ներկայացուցիչների այցը Քուրդիստանի կրոնի նախարարություն եւ նրանց հավաստիացումը, որ եզդիները ոչ մի թշնամական վերաբերմունք չունեն, այլ կրոնների նկատմամբ չի մեղմում իրավիճակը։ Ատելության խոսքն իրականում նոր չէ, որ գեներացվում է եզդիների նկատմամբ։ 2023-ին եւս մահմեդական կրոնի հետևորդները քարերով հարվածել էին եզդիական տաճարներին։ Ծայրահեղ լարված այս իրավիճակում հայ ժողովուրդն իր զորակցությունն է հայտնում Իրաքում բնակվող բարեկամ եզդի ժողովրդին։ Մենք ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին նամակ ենք բերել, որպեսզի հանձնենք, որպեսզի մեխանիզմներ ստեղծվեն ատելության խոսքի այս ավել, այսինքն ատելության խոսքը որոշ գործողությունների չգնա եւ միջազգային հանրությունը անտարբեր չմնա ստեղծված իրավիճակի հետ կապված։ Հայ ժողովուրդը ամենից լավ գիտի եւ իր սեփական մաշկի վրա զգացել է ատելության գեներացման հետևանքները։ Արցախյան դեպքերն էթնիկ զտման վառ օրինակն են։ Ուստի ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կառույցների ուշադրությունը պետք է հրավիրել այս լրջագույն խնդրի վրա, արագ արձագանքել եւ թույլ չտալ հերթական էթնիկ զտումը։ Այդ գործին է լծվել նաեւ ազգությամբ եզդի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Հաշվի առնելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դերը ցեղասպանությունների կառավարման եւ ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման գործում հրատարակություններ եմ ուղարկել միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի մշտական անդամներին, ինչպես նաեւ ԵԱԿ ազգային փոքրամասնությունների հարցով գերագույն հանձնակատարին եւ միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին, որպեսզի մենք այս խնդիրը ապելության այս խոսքը, որ այս փուլում գեներացվում է եզդիական համայնքի նկատմամբ Իրաքում, կանխվի։ Ճիշտ է, այս պահին ցավալվող քայլերը հերթական ցեղասպանությունը կանխարգելելու միտում ունեն, սակայն հետագայում նրանց իրավունքները պահպանելուն ուղված քայլերը երկարատև ժամանակ եւ համբերություն են պահանջելու։ Պատգամավոր Ռուստամ Բաքոյանը եզդիների խնդիրների լուծումը հետեւյալ կերպ է պատկերացնում։ Քանի որ եզդիները ապրում են իրենց պատմական հայրենիքում, իրենց ձևավորման արյալը հենց այս շրջանն է, հետեւաբար մի շարք կոտորածների միջով անցնելուց եւ ցեղասպանության ենթարկվելուց հետո կարծում եմ պետք է միջազգային հանրությունը ընդունի եւ գործուն քայլեր ձեռնարկի, որպեսզի այս տարածքում անվտանգության որևէ գործիք ներդրվի հենց եզդիների մասնակցությամբ, որևէ անվտանգության սահման գծվի, դա կարող լինի նահանգի կարգավիճակ կամ որևէ այլ կարգավիճակ, որտեղ եզդիները իրենք իրենց կկարողանան պաշտպանել։ Չնայած եզդիների նկատմամբ ահագնացող բռնության կոչերին, Իրաքի եզդի առաջնորդներն այնուամենայնիվ հույս ունեն, որ քրդական ինքնավարության իշխանությունները կկասեցնեն ծայրահեղականների սադրանքն ու հարցակումները եզդիների նկատմամբ։ Եզդիական համայնքներին մտահոգում է նաև այն փաստը, որ Իրաքի քրդական ինքնավարության իշխանությունները պատրաստվում են համաներմամբ բանտերից ազատ արձակել 2014 թվականին եզդիների նկատմամբ ցեղասպանություն իրագործած հարյուրավոր ահաբեկիչների։ Այս համատեքստում, սակայն, եզդիական համայնքը քաջ գիտակցում է. Իրենց միակ հույսն իրենք են, իսկ փրկությունն իրենց ձեռքերում է։ Օգոստոսի 11-ին Երևանի Հերացի փողոցում տեղի ունեցած ավտովթարի հետևանքով տուժած քաղաքացիներից երկուսը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, իսկ բեռնատարի վարորդը ստացել է անհրաժեշտ բուժօգնություն եւ դուրս գրվել հիվանդանոցից։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Երևանի կենտրոնում Հերացի փողոցում ծորենով լի բեռնատարը բախվել է 36 երթուղային սպասարկող ավտոբուսին կողաշրջվել։ Բեռնատարի վարորդը եւ ավտոբուսի ուղևորները տեղափոխվել են Երևանի բժշկական կենտրոններ։ Բեռնատարի վարորդը հոսպիտալացվել է, ստացել անհրաժեշտ բուժօգնություն, դուրս գրվել հիվանդանոցից։ Տարբեր աստիճանի վնասվածքներ ստացած 18 քաղաքացիներից 5-ն այժմ բուժում են ստանում։ Հերացի հիվանդանոցային համալիրի գլխավոր բժշկի բուժական գործով տեղակալ Մհեր Ջավախքյանը հայտնել է, որ 5 բուժառուներից 2-ի վիճակը կայուն ծանր է։ Նրանք վերակենդանացման բաժանմունքում են, իսկ մյուս 3 պացիենտների մոտ վիճակը կայուն է։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվող հիվանդներից մեկի մոտ կանգուղային տրավմա է, մյուսի մոտ կողերի կոտրվածք, մյուս բաժիններում գտնվողները տարբեր աստիճանի վնասվածք։
Հոսպիտալացված բուժառուները տարբեր տարիքային խմբերում են։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվում են միջին տարիքի երկուքին։ Մհեր Ջավախյանն անդրադարձել է նաև հոսպիտալացվածների բուժման կարգին։ Դեպքերում բուժողությունը երկու ձևի կարելի է կազմակերպել։ Սովորաբար, եթե վթարի լինում, ապա վթարին մեղավոր մասնակցի կողմից ապահովագրությունը փոխանցում եք բուժաստերին։ Իսկ եթե լինում է վիճելի հարցեր, ապա պետությունը իր վրա դրսի։ Քնչական կոմիտեից էլ հայտնում են, որ դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոր Աբրահամյանը տեղեկացրել է։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն նախաձեռնել է քրեական վարույթ։ Կատարվել է դեպքի վայրի եւ վթարված տրանսպորտային միջոցների զննություն, նշանակվել են դատաբժշկական փորձաքննություններ։ Վարույթը նախաձեռնվել է քրեական օրենսգրքի հոդվածով, ըստ որի վարորդը խախտել է կամ ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները եւ կամ տրանսպորտային միջոցի շահագործման անվտանգությունն ապահովող կանոնները, ինչի պատճառով էլ մարդկանց առողջությանն անզգուշաբար պատճառել է ծանր կամ միջին ծանրության վնաս, ինչ պատասխանատվության կենթարկվի մեղավորը, դեռ պարզ չէ։ Անդրադառնանք տարածաշրջանային եւ միջազգային զարգացումներին։ Կուրսկի շրջանում պահպանվող լարվածության ֆոնին Պուտինը հերթական խորհրդակցություններ է անցկացրել։ Իրավիճակը բարդ է, Ուկրաինայի զինված ուժերը 30 կիլոմետր խորացել է Կուրսկի շրջանում, 28 բնակավայր գտնվում է Ուկրաինայի զինված ուժերի վերահսկողության ներքո, մոտ 2000 մարդու ճակատագիր անհայտ է այդ բնակավայրերում, հայտնել է Կուրսկի շրջանի ղեկավարը։ Հավելել է նաև, որ զոհվել է 12 խաղաղ բնակիչ, վիրավորվել 121 մարդ։ Չնայած Զապորոժիայի ատոմականում բռնկված սրդեհը վերջնականապես մարվել է, սակայն կողմերը դեռ շարունակում են մեղադրել իրար միջուկային պատերազմ հրահրելու համար։ Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տակ անցած Զապորոժիայի ատոմակայանում հրդեհ է բռնկվել, որի համար կողմերը միմյանց են մեղադրում։ Ռոսատոմ ընկերությունը հայտարարել է, որ հրդեհ է բռնկվել Ուկրաինայի զինված ուժերի հարձակման հետևանքով։ Ըստ ռուսական լրատվամիջոցների, Ուկրաինան հարվածային անօթաչու թռչող սարքերով երկու ուղիղ հարված է իրականացրել Զապորոժիայի ատոմակայանին, որի հետևանքով լրջորեն վնասվել է ատոմակայանի հովարանը։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այրվող ատոմակայանից բարձրացող ծխի տեսանյութը հրապարակել, նշելով, որ հրդեհն առաջացրել են ռուս օկուպանտները։ Մենք սպասում ենք աշխարհի արձագանքին։ Ռուսաստանը պետք է պատասխանատվություն կրի ատոմակայանի հրդեհի համար։ Միայն Ուկրաինայի վերահսկողության դեպքում Զապորոժիե կայանը կարող է լինել անվտանգ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան էլ իր հերթին Կիևին է մեղադրել միջուկային ահաբեկչության մեջ։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունից իրավիճակի արձագանք է պահանջել։ Որտեղ է Ռաֆայել Գրոսին և որտեղ է ԱՄԳ-ն։ Ուր է ՄԱԿ-ի կառույցի աշխատանքի գոնե որոշակի իմիտացիան այս կրիտիկական ուղղությամբ։ Զախարովան անդրադարձել է նաև Կուրսկի ուղղությամբ Ուկրաինայի հարձակմանը, մեղադրել, թե Կիևի ռեժիմը շարունակում է ահաբեկել Ռուսաստանի խաղաղ բնակչությանը։ Ուկրաինայի զինված ուժերի զանգվածային հրթիռային հարվածները Կուրսկի ուղությամբ շարունակվում են։ Արձակվել են մարտավարական հրթիռներ։ Ուկրաինական հրթիռների մեծ մասը խոցվել է հոփամակարգերի կողմից, սակայն դրանցից մեկը խոցել է բազմահարկ շենքը։ Տուժել է 13 խաղաղ քաղաքացի, երկուսի վիճակը ծանր է։ Ուկրաինայի զինված ուժերը անօթաչու թռչող սարքերով լայնածավալ գրոհ են իրականացրել նաև Բելգորոդի և Վորոնեժի շրջաններում և Դոնեցկում։ Զախարովան նախազգուշացրել է, Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի կոշտ պատասխանը չի ուշանա։ Նրա հայտարարությունից ժամեր անց ռուսական զորքերը հրթիռակոծել են Ուկրաինայի մայրաքաղաք Կիևը, ինչի հետևանքով զոհվել է երկու խաղաղ բնակիչ, որից մեկը երեխա։ Ուկրաինական կողմը մոտ 35 քառակուսի կիլոմետր առաջ է եկել Կուրսկի շրջանում։ Ռուսաստանի տարածքային կորուստների մասին պաշտոնապես առաջինը հայտարարել է Բելարուսի նախագահը։ Իր ելույթում Ալեքսանդր Լուկաշենկոն խոսել է Բելարուսի երկնքում հայտնված ու խոցված ուկրաինական թիրախների մասին։ Բելարուսի ռազմաօթային և հոպ ուժերը բարձր պատրաստության են բերվել։ Մենք Ուկրաինային հստակ հասկացրել ենք, որ նրանց ոչ մի քայլ անպատասխան չի մնալու։ Բելարուսի պաշտպանության նախարար Վիկտոր Խրենինն էլ հայտարարել է, որ բելարուսական տանկերն արդեն շարժվել են դեպի Ուկրաինայի սահման։ Իսկ Ուկրաինայի նախագահն առաջին անգամ հայտարարել է, որ կողմերի միջև պատերազմը տեղափոխվել է Ռուսաստանի տարածք։ Իր երեկոյան ուղերձում Զելենսկին նշել է. Ուկրաինայի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին արդեն մի քանի անգամին զեկուցել է ռազմաճակատում տիրող իրավիճակի և պատերազմն ագրեսորի տարածք տեղափոխելու մասին։ Ուկրաինան ապացուցում է, որ իսկապես գիտի, թե ինչպես վերականգնել արդարությունը և երաշխավորում է ագրեսորի վրա հենց այնպիսի ճնշում, որն անհրաժեշտ է։ Ըստ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության, Կուրսկի շրջանի սահմանամերջ շրջանները լքել են ավելի քան 8000 մարդ։ Սահմանային շրջանի բնակչությունը տարհանվում է։ Օգոստոսի 11-ի գիշերը ուկրաինական դիվերսիոն հետախուզական խումբը մտել է Բելովսկի շրջան։ Մինչև Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնում է, թե Բելովսկի շրջանում Ուկրաինայի
Ուկրաինայի զինված ուժերի կողմից իրականացված ներխուժման փորձը կասեցվել է, այս շրջանի իշխանությունները հայտնում են, իրավիճակը շարունակում է մնալ շատ լարված ու շարունակվում է բնակչության կամավոր տարհանումը։ Օգոստոսի 9-ից Ուկրաինային սահմանակից Բելգորոդի, Բրյոնսկի և Կուրսկի շրջանում սահմանված ՀԿԱՀ-ի բեկչական գործողության ռեժիմը շարունակում է գործել։ Ռուսաստանի չի աջողվում ամբողջությամբ կասեցնել ուկրաինական բանակի ներխուժումը Կուրսկի մարզում։ Արդեն ավելի քան 1 շաբաթ շարունակվող ուկրաինական լայնածավալ ռազմական գործողությունների պատճառով Ռուսաստանը ստիպված է եղել առնվազն 200,000 մարդ տարհանել Ուկրաինայի հետ ծամանամերձ գոտիներից։ ԵՄ բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը նախորդին հայտարարել է, որ Պուտինին չի աջողվել նաև կոտրել Ուկրաինայի դիմադրությունը և այժմ նրա խոսքով Պուտինը ստիպված է նահանջել Ռուսաստանի տարածք։ Նանջի մասին գրում են նաև միջազգային վելուցաբանները։ Նրանց կարծիքով Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինայից հետ է քաշում զորքերի մի մասը Կուրսկում դիմադրությունը ուժեղացնելու նպատակով։ Ուկրաինան հայտարարել է, որ 2.5 տարվա լայնածավալ պատերազմի ընթացքում իրենց ամենամեծ անդերսահմանային ներխուժման արդյունքում գրավել է ռուսական 74 բնակավայր։ Ուկրաինական զորքերն ընդամենը մեկ շաբաթում գրեթե 2 անգամ ավելի շատ տարածք են գրավել, քան ռուսական բանակը 3 ամսում։ Ուկրաինայի զինված ուժերը գրավել են մոտ 1000 քառակուսի կիլոմետր տարածք Կուրսկի շրջանում։ Մինչդեռ ռուսական բանակը մայիսի 3-ից օգոստոսի 2-ը գրավել է 592 քառակուսի կիլոմետր։ Ռուսական կողմը ստիպված է եղել առնվազն 200,000 մարդ տարհանել Ուկրաինայի հետ սահմանամերձ գոտիներից ու խոստովանել։ Ուկրաինական բանակը լուրջ խնդիրներ է առաջացրել գերտերության համար։ Մի կողմից Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուս զինվորականներն ու սահմանապահտեն արգելափակել են ուկրաինական ուժերին ավելի խորը Ռուսաստանի հարավարևմուտքում գտնվող տարածաշրջանում, իսկ բանակը հարձակվում է ուկրաինական գրոհայինների վրա, որոնք փորձում են ուկրաինական Սումիի շրջանից առաջխաղացում ունենալ, նաև հոպը ուկրաինական 4 տոչկա ու հրթիռ և ավելի քան 117 անոթաչու թռչող սարք է ոչնչացրել, մյուս կողմից էլ Ուկրաինան հայտնում է ռուս զինվորների զանգվածային գերեվարումների մասին։ Համացանցում տարածված տեսանյութում երևում է, որ հաջողվել է գերեվարել մոտ 1000 ռուս զինվորի, այդ թվում բազմաթիվ ժամկետային զինծառայողների, որոնք մարտական փորձ չունեն և գրեթե անմիջապես հանձնվում են։ Չնայած բարդ ինտենսիվ մարտերին, Ուկրաինայի զինված ուժերը շարունակում են առաջխաղացումը տարածաշրջանում։ Զինվորականները մեծացրել են փոխանակման ֆոնդը։ Նկատի ունեմ ռուս գերիների փոխանակում ուկրաինացի գերիների հետ։ Մեզ համար սկզբունքային է մեր ամբողջ ժողովրդին ռուսական գերությունից վերադարձնելը։ Ռուսներն էլ իրենց հերթին հայտնում են Դոնեցկում ուկրաինական ուժերին ճշգրիտ հարված հասցնելու մասին, մինչև Ռուսաստանի նախագահը փորձում է նոր ռազմահրամանատարական նշանակումներով փրկել Կուրսկի իրավիճակը, հրահանգում արժանի հակահարված տալ ու ետ շպրտել հակառակորդին, ուկրաինացի զինվորները շարունակում են տեսանյութեր հրապարակել ռուսական քաղաքներից ու գյուղերից, որտեղ իրենց դրոշն են բարձրացնում։ Ուկրաինան շահագրգռված չէ Ռուսաստանի Կուրսկի մարզում տարածքներ գրավելով, բայց ցանկանում է պաշտպանել իր ժողովրդի կյանքը, թույլ չտալով Ռուսաստանին լրացուցիչ ստորաբաժանումներ տեղափոխել Դոնեցկի մարզ և դժվարացնելով ռուսական զորքերի նյութատեխնիկական ապահովումը։ Կուրսկի շրջանից միայն ամռան սկզբից ավելի քան 2000 հարված է հասցվել Ուկրաինայի սահմանամերձ Սումիի շրջանին, կիրառվել է 255 կառավարվող ռումբ և 100-ից ավելի հրթիռ։ Ուկրաինային մշտապես զինող Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Կուրսկի մարզ ուկրաինական ուժերի ներխուժումն անվանել է իսկական երկընտրանք Պուտինի համար։ Հավաստել. Միացյալ Նահանգների իշխանությունները մշտական կապի մեջ են ուկրաինական կողմի հետ։ Թեև Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցչի տեղակալ Վեդանտ Պատելը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները կապ չունի Կուրսկի ուղությամբ Ուկրաինայի նախաձեռնած հարձակման հետ, սակայն Բայդենը դեռ մայիսին Կիևին թույլ է տվել ամերիկյան զենքերն օգտագործել Ռուսաստանի տարածքում թիրախների հարվածելու և Ուկրաինայի Խարկովում ռուսական հարձակումը հետ մղելու համար։ Իդեպ Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայենի ժամանումն Ուկրաինա եւս մեծ ազդանշան է, Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել Ուկրաինային։ Այս ընթացքում Կրեմլին և Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությանը մոտ կանգնած աղբյուրները հայտնում են։ Ռուսական բանակում կադրային կորուստների մակարդակն այժմ ամենաբարձրն է պատերազմի սկզբից ի վեր։ Մոսկվայում դիվերսիոն խմբերի ներթափանցման սպառնալիքների պատճառով ուժեղացվել են անվտանգության միջոցառումները, այդ թվում մայրաքաղաք մտնող ճանապարհներին։ Եվրամիության բարձրագույն դիվանագետ Ժոզեֆ Բորելը ևս կարծում է, թե Ռուսաստանն այլևս չունի այն ուժը, որը նախկինում ուներ։
Պուտինը չկարողացավ կոտրել ուկրաինական բանակի դիմադրությունը իր չարդարացված ներխուժման նկատմամբ։ Այժմ ստիպված է մարտեր մղել Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Ես վերահաստատում եմ ԵՄ-ի լիակատար աջակցությունը Ուկրաինայի ժողովրդի պայքարին։ Միջազգային վերլուծաբանների կարծիքով Ուկրաինան այս հարցակումով ռուսներին մեծ խնդրի առջև է կանգնեցրել։ Ավելին, բազմաթիվ աղբյուրներ պնդում են, որ Ուկրաինան ներխուժումից ի վեր առաջին անգամ Մոսկվան դուրս է բերում իր ստորաբաժանումներն Ուկրաինայի տարածքից, Կուրսկում պաշտպանությունն ուժեղացնելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը և Պաղեստինի առաջնորդ Մահմուդ Աբասը 3 ժամ տևած բանակցություններում քննարկել են մերձավոր արևելքում զարգացումները, մասնավորապես Գազայում ստեղծված ծանր իրավիճակը։ Աբասն էլ նշել է, որ Ռուսաստանը իսկապես բարեկամական երկիր է Պաղեստինի ժողովրդի համար, որ Մոսկվան միշտ կանգնած է իրավունքի ճշմարտության կողքին։ Փոխարենը քննադատել Միացյալ Նահանգներին ՄԱԿ-ի Պաղեստինի անկախությանը միտված բանաձևերը տապալելու համար։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւս անդրադարձել է մերձավոր արևելքում տեղի ունեցողին։ Գազայում եւ Կուրսկում ծանր մարտերի ֆոնին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ու Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը հանդիպել եւ քննարկել են իրավիճակը Պաղեստինում ու մերձավոր արևելքում։ Բոլորը քաջ գիտակցում են, որ Ռուսաստանը պետք է պաշտպանի իր շահերը, պաշտպանի իր ժողովրդին, զենքը ձեռքին, բայց այնինչ կատարվում է մերձավոր արևելքում, այնինչ կատարվում է Պաղեստինում, իհարկե, աննկատ չի մնում մեր կողմից։ Մենք մեծ ցավով ու տագնապով ենք հետևում այն մարդասիրական աղետին, որը ծավալվում է Պաղեստինում։ Աբասը եւս հաստատել է. Ռուսաստանն իսկապես բարեկամական երկիր է Պաղեստինի ժողովրդի համար։ Նրա խոսքով Մոսկվան միշտ կանգնած է իրավունքի եւ ճշմարտության կողքին։ Այս ամբողջ ընթացքում մենք միշտ զգացել ենք, որ Ռուսաստանի կառավարությունն ու ժողովուրդը կանգնած են մեր կողքին։ Մենք միշտ ձեզ հետ խորհրդակցելու խիստ կարիք ունենք, դուք մեր ընկերներն եք։ Վստահ եմ, Ռուսաստանն աջակցում է Պաղեստինյան լիարժեք պետության ստեղծմանը։ Ռուսաստանի բարեկամական ջանքերն ընդգծելուց հետո Աբասը կրկին հայտարարել է, որ Պաղեստինյան պետություն ստեղծելու առաքելությունը ՄԱԿ-ը ձախողել է Ամերիկայի Միացյալ Նահանգների ճնշման պատճառով։ ՄԱԿ-ը ԱՄՆ-ի ճնշման պատճառով չկարողացավ ընդունել գետ 1 բանաձև, որը կապահովեր Պաղեստինյան ժողովրդի իրավունքների իրացումը։ Պուտինի կարծիքով էլ տարածաշրջանում տևական, հուսալի և կայուն խաղաղություն ապահովելու համար անհրաժեշտ է կատարել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կայացրած բոլոր որոշումները, առաջին հերթին ստեղծելով լիարժեք Պաղեստինյան պետություն։ Այս հանդիպումից անմիջապես հետո Համասը Գազայի հատվածից 2 հեռահար հրթիռ է արձակել Իսրայելի ուղությամբ։ Պատասխան հարվածի մասին կողմերը չեն հայտարարում, իսկ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն անդրադառնալով օգոստոսի 15-ին նախատեսված Համասի և Իսրայելի միջև բանակցություններին հույս է հայտնել, որ դրանք դրական արդյունք կտան, կանխելով նաև մերձավոր արևելքում սպասվող պատերազմը։ Եթե Իսրայելը և Պաղեստինյան խմբավորումը պայմանավորվեն հրադադարի շուրջ, Իրանը չի հարվածի Իսրայելին։ Ի պատասխան, Համասի քաղբյուրոյի նախկին ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանությանը։ Սա իմ ակնկալիքն է։ Բայդենը հավելել է, որ Գազայում հրադադար հաստատելու համար համաձայնության հասնելն ավելի դժվար է դառնում, բայց ինքը չի հանձնվելու այդ հարցում։ ԱՄՆ 45-րդ նախագահ Դոնալդ Տրամփը մոտ 2 ժամից ավելի ընկերական միջավայրում հարցազրույց է տվել աշխարհի ամենահարուստ անձնավորությանը՝ Իլոն Մասկին։ Հարցազրույցը անցկացվել է X սոցիալական հարթակում, որը պատկանում է հենց Մասկին։ Տրամփը խոսել է նախագահական ընտրապայքարի, իր դեմ իրականացված մահափորձի, Պուտինի հետ լավ հարաբերությունների եւ մի շարք այլ թեմաների մասին եւս։ 40 րոպե ուշացումով, բայց կայացավ Իլոն Մասկի հարցազրույցը ԱՄՆ նախագահական ընտրություններում հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի հետ։ Աշխարհի ամենահարուստ մարդու և ԱՄՆ նախկին նախագահի ընկերական միջավայրում անցած քննարկումը նշանավորեց Թրամփի վերադարձը X-ի հարթակ, որտեղ 78-ամյա քաղաքական գործիչը գրեթե 1 տարի որևէ հրապարակում չէր կատարել։ Թրամփին արգելել էին մուտք գործել X-ի սոցիալական ցանցային բանից հետո, երբ նրա կողմնակիցները 2021 թվականի հունվարի 6-ին հարձակվել էին ԱՄՆ կապիտոլիումի վրա։ 2022 թվականի փետրվարի 21-ին Թրամփը գործարկել էր սեփական սոցիալական մեդիա հարթակը Truth Social-ը։ Մասկն ու Թրամփը 2 ժամից ավելի տևած քննարկմանը խոսել են տարատեսակ թեմաներից՝ քաղաքականությունից մինչև տնտեսություն, ԱՄՆ 45-րդ նախագահի մահապորձից մինչև Պուտինի հետ լավ հարաբերություններ։ Թրամփն առիթը բաշչի թողել և հակահարված է տվել դեմոկրատների թեկնածու փոխնախագահ Քամալա Հարիսին։ Թրամփը քննադատել է Հարիսի արդարադատության համակարգը, էներգետիկ քաղաքականությունը և ներգաղթի վերաբերյալ դիրքորոշումը։ The, all the stuff that you're seeing now, all the horror that you look at Israel, they're all waiting for an attack
Նրանք շատ վատ նախադեպ են ստեղծել, այս երկրում նման բան նախկինում տեղի չի ունեցել։ Դա տեղի ունենում բանանային հանրապետություններում եւ երրորդ աշխարհի երկրներում։ Մենք հիմա նախագահ չունենք, Քամալան էլ ավելի վատն է։ Նա Սան Ֆրանցիսկոյի լիբերալ է, որն ավերեց այդ քաղաքը, կործանեց Կալիֆոռնիան եւ կկործանի մեր երկիրը, եթե ընտրվի։ Նախկին նախագահը խոսել է նաև անօրինական ներգաղթյալների խնդրի մասին և կրկին ցեղ շպրտել գործող իշխանության վրա։ Միլիոնավոր մարդիկ են գալիս մեկ ամսում Քամալան վերեկենում և փորձում ձևացնել, որ ինչ-որ բան է անելու, ունեին 3.5 տարի և հիմա էլ ևս 5 ամիս, բայց նրանք ոչինչ չեն անի։ Տրամփի խոսքով, եթե Քամալա Հարիսն ընտրվի նախագահի պաշտոնում, ապօրինի ներգաղթյալները կավելանան 50-ից 60 միլիոնով։ ԱՄՆ 45-րդ նախագահը չի զլացել և գովել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, Չինաստանի առաջնորդ Սի Ցինփինին, Հյուսիսային Կորեայի կառավարիչ Կիմ Չեն Ընին։ Նրանք իրենց լավագույն մարզավիճակում են, ուժեղ են, խելացի պաշտպանում են, սիրում իրենց երկիրը յուրատեսակ սիրով։ Հուսով եմ, որ մենք նորից լավ հարաբերություններ կունենանք նրանց հետ։ Նախկին նախագահը խոսել է նաև Իրանի նկատմամբ իր նախկին քաղաքականության մասին, պնդելով, թե իբր իր վարչակազմի միջոցները արդյունավետորեն կրճատել են ահաբեկչությունը ֆինանսավորելու Թեհրանի կարողությունը։ Երբ ես նախագահ էի, Իրանը գիտեր չխառնվել։ Իրանը կոտրված էր, նրանք գումար չունեին ահաբեկչության համար։ Եթե ես լինեի նախագահ, Իսրայելը երբեք հարձակման չէր ենթարկվի։ Թրամփը հայտարարել է նաև իշխանության գալու դեպքում Iron Dome պաշտպանական համակարգներ դնելու ծրագրերի մասին, վկայակոչելով Իսրայելի կողմից տեխնոլոգիայի հաջող կիրառումը։ Պատրաստվում ենք երկաթե գմբեթ կառուցել։ Իսրայելը ունի այն, ունենալու ենք աշխարհի լավագույն երկաթյա գմբեթը, մենք դրա կարիքն ունենք։ Թրամփի այս բազմաբովանդակ հարցազրույցը, որի ժամանակ ավելի շատ նա վիրավորում էր Քամալա Հարիսին, քան խոսում նախընտրական ծրագրերից, դիտել է 156 միլիոն մարդ։ Անդրադառնանք այլ թեմաների։ Առաջին անգամ ծրված սկլերոս ախտորոշման պացիենտների համար Հայաստանը ձեռք է բերել նորագույն և թանկարժեք դեղեր, որոնք անվճար կտրամադրվեն բուժառուներին։ Այդպիսով բազմաթիվ բուժառուներ հնարավորություն կունենան շարունակել ֆինանսական խնդիրների պատճառով կիսաթողված բուժումը։ Առողջապահության նախարարությունը վստահեցնում է, մինչև տարեվերջ բոլոր բուժառուները կապահովեն դեղերով։ Առաջին անգամ Հայաստանում ծրված սկլերոզ ախտորոշման պացիենտները անվճար կստանան բուժման համար նախատեսված նորագույն և թանկարժեք դեղորայք։ Կառավարությունն այսպիսի որոշում է կայացրել՝ հաշվի առնելով այն փաստը, որ հիվանդությունը հիմնականում ախտորոշվում է համեմատաբար երիտասարդ 20-ից 50 տարեկան խմբերում, իսկ բուժման դեղերը բավականին թանկ են և հասանելի չեն բոլորին։ Ցավոք սրտի, այդ դեղերը թանկ են և ուրախություն բոլորիս և պացիենտների և բժիշկների, ովքեր իրենց հետ միասին անցնում են այդ ճանապարհը, կան արդեն այդ դեղերը ներկայացված Հայաստանում, շնորհիվ այդ կառավարական որոշման, որը որ հնարավորություն է ստեղծել մի քանի կարևորագույն դեղերից այդ ցանկի անվճար տրամադրել որոշ քանակի պացիենտների։ Հիվանդություն նախտարում են նյարդային համակարգը բերելով դրա գործառույթների խաթարման, ինչն էլ կարող է հանգեցնել հաշմանդամության։ Հայաստանում այս պահին նման ախտորոշմամբ 159 բուժառու կա, նրանցից 51-ը ստանում է ամենաթանկարժեք օկրելիզումաբ դեղը, իսկ մնացած 108 բուժառուները, այդ թվում 12 տարեկանից բարձր երեխաները, ստանում են 3 անվանում դեղ։ Օկրելիզումաբ դեղը ստանում են պացիենտները հանձնաժողովային կարգով արդեն 7 բժշկական հաստատությունների կողմից, որտեղ իրենք հաշվահված են, այս պացիենտները հանձնաժողովային կարգով ստանում են արդեն իրենց դեղերը և կշարունակեն ստանալ ամբողջովին անվճար։ Ասեմ, որ նախատեսված է շուրջը միջև 4 սրվակ դեղի տրամադրում, ինչի են ընտրված 4 անվանում դեղեր, քանի որ հիվանդությունը ունի տարբեր ընթացքներ և կախված թե պացիենտը տվյալ հիվանդության որ ընթացքում է գտնվում, ընտրվում է դեղը այս 4 անվանում դեղերից։ Եվ 1 անվանումը տրամադրում է բժշկական հաստատությունների կողմից և 3 անվանումը տրամադրում է և բժշկական հաստատությունների և պոլիկլինիկական ծառայությունների միջոցով։ Ամբողջությամբ տրամադրվող դեղերի ամբողջ կուրսը անվճար է։ Հիվանդության դեղապահովման ծրագրի մեկնարկի արդյունքում պացիենտները ճիշտ ժամանակին կստանան դեղերը, ինչի շնորհիվ կնվազեն հաշմանդամության ցուցանիշերը։ Չափորոշիչներ, այսինքն հետազոտություններ, որոնք պարտադիր են, որպեսզի պացիենտը անցնի այս հետազոտությունները բժիշկը կիրազեկի և նաև դրած է մեր կայքերում, այն հետազոտությունները, բոլոր հետազոտությունները և անորոշության դեպքում պատվաստումները անցնելուց հետո արդեն պացիենտը կարողանա դեղերը ստանալ անվճար կարգով։ Ծրված սկլերոզ հիվանդություն ունեցողները կառավարության ծրագրից օգտվելու և դեղորայքն անվճար ստանալու համար պետք է դիմեն բժշկական կենտրոն։
կենտրոններ, ստանան խորհրդատվություն, որից հետո ամբողջ կուրսի չափով կապահովեն դեղորայքով։ Հայաստանում շենքերը կառուցված են ավելի ցածր սեյսմիկ վտանգի համար, քան դա անհրաժեշտ է։ Եթե ունենանք 9 բալանոց երկրաշարժ, մենք կունենանք լուրջ հետևանքներ։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունը ներկայացրել է Հայաստանի սեյսմիկ ռիսկերը։ Ըստ նրանց, առաջիկայում բարձր մագնիտուդով երկրաշարժեր չեն սպասվում, բայց Հայաստանը գտնվում է սեյսմիկ ռիսկի գոտում, իսկ Երևանը սեյսմիկ վտանգի քարտեզում 9 բալանոց գոտի է։ Հենց այս սենյակում է հավաքագրվում Հայաստանում և հարևան երկրներում գրանցվող երկրաշարժերի էպիկենտրոնի ուժգնության և մասշտաբների մասին ամբողջ տեղեկատվությունը։ Մեր բոլոր կայաններն, որ ունենք հանրապետությունը մեկ, սկսած Հարավից, Ալվանքից, վերջացած Հյուսիսում, Բաղրամ։ Այսպայն հանգիստա ոնց ֆորթա։ Իսպայն տեսնեք, որ հանգիստա։ Իսկ երկրաֆիզիկայի դիտակայանի առաջին հարկից բացվում է մուտք դեպի թունելախորշ, որտեղ տեղադրված սեյսմակայանները գրանցում են երկրակեղևի ցանկացած շարժ։ Համաշխարհային սեյսմագրաֆիկ ցանցի միջոցով էլ Հայաստանում գրանցված բոլոր շարժերը փոխանցվում են միջազգային կայաններ։ Ժամանակակից կայանը լրիվ ավտոնոմ վիճակում տեղադրված ավտոնոմ վիճակում աշխատում, տվյալների փոխանակում իրականացում է եւ ինտերնետ սովորական մեր իմացած ինտերնետով եւ Ալե հավաքային սպուտնիկով ինտերնետ կոչվածով։ Խորհրդային միության տարիներին սեյսմիկ վտանգը Հայաստանի ամբողջ տարածքի համար եղել է թերագնահատված, ինչի հետևանքով շենքերը կառուցվել են ցածր սեյսմակայունությամբ։ Հայաստանում կան գոտիներ, որտեղ սեյսմիկ վտանգը 8-9 և 10 բալի է հասնում, այնինչ այդ տարածքներում կառուցվել են շենքեր, որոնք ընդամենը 7-8 բալ սեյսմակայունություն ունեն։ Իսկ Երևանի շենքերի մոտ 45%-ը գտնվում են բարձր խոցելիության գոտում։ Երբ որ մենք ասում ենք ունենք բարձր սեյսմիկ ռիսկ, շենքերը խոցելի են, դա պաճառը հենց դա է, որ շենքերը կառուցված են ավելի ցածր սեյսմիկ վտանգի մակարդակի համար, քան պետք է։ Հետևաբար, թե մենք ունենանք 9 բալանոց երկրաշարժ, ձեր ասած, համարելով, որ Երևանը գտնում էր 8 բալանոց գոտում, մենք ունենանք հետևանքներ։ Երկրաշարժերը տեղի են ունենում ակտիվ խորքային խզվածքներում, որոնցից երկու ամենախոշորները, այդ թվում Գառնիի խզվածքը, Երևանի տարածքներում են գտնվում։ Հայաստանում կան նաև այլ խոշոր խզվածքներ՝ Փամբակ-Սևանի, Ժելտորեչենսկ-Սարի Ղամիշի և Ախուրյանի։ Այս գոտիներում երկրաշարժերի հետևանքները կախված չեն միայն ցնցման ուժգնությունից, նպաստող այլ գործոններ եւս կան։ Հետևանքների մասին խոսալուց պետք է հիշենք, որ գրունտային պայմանները, շենքերի խոցելիությունը, երկրաշարժի խորությունը, այդ բոլորը գործոններ են, որ կարող են ունենալ ազդեցություն։ Ինչ վերաբերում է մոտապագայում խոշոր երկրաշարժի հնարավորությանը, սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն ՊՕԱԿ-ի տնօրեն Սոս Մարկարյանը վստահեցրեց. տարածաշրջանում խոշոր երկրաշարժի վտանգ այս պահին չկա և անհանգստանալու որևէ առիթ չունենք։ Ի դեպ, ցանկացած երկրաշարժի ժամանակ լավագույն պաշտպանությունը բացդաշտ դուրս գալն է։ Պետք է հնարավորինս հեռու գտնվել շենքերից, կամուրջներից և էլեկտրասյուներից։ Այն քաղաքացիները, որոնք գտնվում են շենքի 3-րդ և ավելի բարձր հարկերում, պետք է կանգնեն շենքի հիմնապատերի, դրանցով կազմված անկյունների, այդ իսկ պատերում դրան բացվածքների և հենասյուների մոտ։ Քաղաքացիները քնչական կոմիտեն մեդիա փորձագետներն ահազանգում են Երևանում խաբեության գումար հափշտակելու նոր մեթոդ է տարածվել։ Անհայտ անձինք զանգարում են քաղաքային և բջջային հեռախոսահամարներին, քաղաքացիներին վախեցում, թե իբրև հարազատը վթարի է ենթարկվել և բուժման համար շտապ գումար է անդրաժեշտ։ Հափշտակության այս ձևը որքան էլ զարմանալի է, արդյունավետ է եղել։ Խաբեության զոհ է դարձել 16 քաղաքացի, փոխանցվել է 21 միլիոն դրամ, 690 000 ռուբլի, 23 400 դոլար և 4700 եվրո։ Տուժողներից մեկը Ֆրինյուզին պատմել է զանգի մանրամասները։ Հայաստանում խաբեության գումար հափշտակելու նոր մեթոդ է տարածվում։ Խարդախները զանգում են քաղաքային և բջջային հեռախոսահամարներին, հայտնում, թե հարազատն իբր վթարի է ենթարկվել կամ վթարի է ենթարկել ինչ-որ մեկին և պետք է շտապ գումար փոխանցել բուժման համար։ Տուժածներից մեկն է պատմում, զանգել են մորը վախեցրել, ասել, որ դուստրը թռան հետ վթարի է ենթարկվել։ Ինտերնետ դուրս գալուց երևի մի 15 րոպե հետո, մի 15 րոպեի վիճված ճանապարհը, հա, իր ասեց մեր տուն, զանգակալի հեռախոսին, տան հեռախոսին, մաման վերցնում է ու ռուսախոս մի աղջիկ ենացում է, որ ձեր աղջիկը փողոցանցներից ընկել է մեքենայի տակ։ Մաման այդ պահին իմ կարծիքով, որովհետև անհնար է դա իմանային, հա, որ տղայի հետ եմ, հարցնում է, ասում կա, ասում եմ, սին նորմալն է, վերջ մաման սկսում է լացել, բա տանում ենք 8-7 հիվանդանոց ձեր աղջկան ու բժիշկա վերցնում, ներկայանում է, որ բժիշկն եմ անուն ազգանունով, տվյալներս են հարցնում, անուն, ազգանուն, տնտեսյան օր, ամիս, տարեթիվ, թե մաման ոնց է կարողանում այդ հոգեվիճակում ամեն ինչ ասի, բայց դերի շարունակում է լացել, իրանք էլ որևէ կերպ մամայի հետ էլ չեն կարողանում խոսակցություն շարունակել։
Ռիման միակ դժողը չէ, վերջին օրերին հարյուրավոր մարդիկ են բարձրաձայնում նման զանգերի մասին։ Քաղաքացիների մի մասը հավատացել եւ գումար է փոխանցել, իսկ որոշների դեպքում պարզապես տվյալները չեն համընկել, անջատել են հեռախոսն ու տվյալներ փոխանցել իրավապահ մարմիններին։ Ներքին գործերի նախարարությունից պարզեցինք, որ միայն օգոստոսի 5-ից 15-ն ընկած ժամանակահատվածում ահազանգել է 126 քաղաքացի, նրանցից 16-ը փոխանցել են պահանջվող գումարը զերծարարներին։ Օգոստոսի 5-ից մինչև օգոստոսի 15-ը իրենց ազգականների կողմից իբրև վթարի ենթարկվելու դժվարներին բուժողություն ցուցաբերելու համար քաղաքացիների կողմից փոխանցվել է որոշակի գումար։ Ընդհանուր պայմանությամբ փոխանցվել է 21,500,000 դրամ, 690,000 ռուբլի, 23,400 դոլար և 4,700 եվրո։ Մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը եւս անդրադարձել է զանգերին եւ հատկապես մեծահասակներին զգուշացրել՝ լինել զգոն եւ ոչ մի դեպքում գումար չփոխանցել։ Խոսքը հիստերիկ զանգերի մասին է, ռուսերեն են դեռ որ խոսում, բալիֆիկացում չկա, զանգում գորգռում են իբր թորնիկնա զանգում կամ աղջիկը կամ տղան, որ վթարի մեջ անգել կամ ինքն է խփել կամ հինան են խփել շտապ փողապետ։ Կարճ ասած սցենարը մոտավորապես նույնն է, ուզածները այն է, որ շտապ փող փոխանցեն։ Եվ իրականում կան մարդիկ, որոնք այդ ծանր վիճակում լավ չեն հասկանում եւ գումար փոխանցում են։ Մեդիա փորձագետ Արթուր Պապյանն էլ Free News-ի հետ զրույցում նշեց, որ համացանցի բազմաթիվ հարթակներում հայկական հեռախոսահամարների եւ տվյալների արտահոս կա։ Ադրբեջանցի եւ այլ ազգի հակերները պարբերաբար հավաքագրում են այդ տվյալները եւ հրապարակում։ Հանցագործներն էլ օգտվում են այդ տվյալներից, զանգում քաղաքացիներին, հնչեցնում հարազատի անունն ու տվյալները եւ խաբեությամբ գումար շորթում։ Կոնե մարդիկ նկարագրում են դեպքեր, կա որ զանգ են ստացել ու իրենց ազգականի անունը հիշատակել են։ Ու սկսել են այդպես ինչ-որ սրտաճմլի պատմություն պատմել, որում որոշակի փոփոխություններ, օրինակ մի տարբերակում կա, որ ասում են, որ վրա երթի են ենթարկվել, մյուս տարբերակում ասում են, որ ձեր ազգականը մեկ ուրիշ մարդու վրա երթի ենթարկել, ինքն էլ վատ վիճակում է, հիմա պիտի ոստիկանությանը չասեք, չգիտեմ, գումարը մեզ տաք, փոխանցեք, վերցնենք, որ բժշկական ծախսեր լուծենք ու բողոք չտանք։ Հափշտակության դեպքերը կանխելու եւ բացահայտելու ուղղությամբ քնչական կոմիտեն է աշխատանքներ տանում, քրեական վարույթ է նախաձեռնվել։ Դեպքերի հանգամանքները հանցագործություն կատարող անձանց շրջանակը բարձելու համար քնչական կոմիտեն վարույթ է նախաձեռնել, իսկ ոստիկանության կողմից օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվում։ Հաշվի առնելով, որ նմանահասանգերը չեն դադարում, Հայաստանի քնչական կոմիտեն զգուշացնում է անծանոթ անձանցից նման տեղեկություններ ստանալիս խուճապի չմատնվել եւ հապճեպ քայլերի չդիմել հարազատներին օգնելու նպատակով։ Քնչական կոմիտեն քաղաքացիներին հորդորում է խաբեության փաստն արձանագրելու կամ կասկածներ ունենալու դեպքում անմիջապես իրենց հետ կապ հաստատած անձանց վերաբերելի բոլոր տվյալները փոխանցել իրավապահ մարմիններին։ Այսպիսին էր անցնող շաբաթը, հետևեք Free News-ի լրատվությանը, առողջ եղեք։